Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Manuel Vorchoin, շնորհակալություն որ համաձայնեցիր այս տարբերակով 1-2 մեկտաբանություն տալ։ Գիտեմ, որ հանգամանքներ բերմո դու քաղաքում հաճախ չես լինում, դրա համար այս կերպ ենք խոսելու։ Երևի թե սկսեմ այս հարցից մոտ 1 ժամ առաջ ձեր Telegram-յան ալիքում նշեցիք, որ Սուրեն Պապիկյանն է ձեզ դատի տվել։ Ինչի մասին է խոսքը, պետք է խնդրեմ մի փոքր մանրամասնենք։ Վերաբերվում է հարցը նրան, որ պարզվել էր, որ Սուրեն Պապիկյանը ունի դղյակներ թաքցրած ժողովրդին եւ այդ գրառումներից իբր թե ես նույնպես արել եմ եւ այդ հանգամանքներով ինձ դատի են տվել, բայց ըստ էության պարզվում է, որ Սուրեն Պապիկյանը իրապես ունի այդ դղյակները եւ արդեն իսկ դա ժողովրդին ներկայացվել է։ Դա ընդամենը իր հայտարարագրած դղյակն է, որը որ արդեն փաստացի ինքը չի էր հերքում։ Այդ թեմայով խոսել են նաև վարչապետ Կոչվացի ասուլիսի ժամանակ, սակայն դուք պատկերացրեք, թե Սուրեն Պապիկյանը ինչքան դղյակներ ունի ուրիշների անունով, իր հարազատների, բարեկամների, ծանոթների, որոնք հայտարարգրված չեն, սակայն այնքան ցինիկ եւ լկտի են, որ արդեն իրեն կարողանում են վիրավոր զինվորների թոշակները կտրել եւ իրենց 400,000 դոլարանոց տներ գնել Երևանի կենտրոնում, ընդ որում որ 44 օրյա պատերազմի ժամանակ տղամարդկություն չեն ունեցել մեկ օր անգամ անցկացնել առաջնագծում եւ խրամատում, ընդ որում դա այն ֆոնին, երբ որ մեր զինվորները պալատկեքի տակ են քնում, անմխիթար կացարաններում են քնում, բայց իրենք չգիտես ինչու որոշել են իրենց դղյակներ գնել, իրենց պարգևատրել, նաեւ բազմաթիվ կրոնաստ տղերքի աշխատավարձերն են կրճատել եւ ելի իրենց դղյակներ են գնել, այս ամեն ինչի ֆոնին մի բան ենք հասկանում, որ իրենք իրենց մորթին եւ իրենց ստամբուքսը ամենավերն են դասում։ Այս իրականության մեջ օրերս Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ սպասվում է ռազմական լայնամասշտաբ էսկալացիա։ Այս մասով խնդրեմ ձեր կարծիքը, եւ նաեւ վստահեմ դուք եք հետեւում Telegram-յան բազում, ալիքներ, տեսանյութեր են տարածում, հրապարակումներ անում Վարդենիսի ջերմուկի ուղղությամբ ճշնամու զորքի զինտեխնիկայի տեղաշարժի վերաբերյալ։ Խնդրեմ։ Միանշանակ իրենք բազմաթիվ խաղեր են տալիս եւ այսօր որ ճշնամին ամեն օր պատրաստվում է նոր ագրեսիայի, դա ինձ համար հանելուկ չի եւ ճշնամու ազգային ծրագիրը եւ նպատակը մինչեւ վերջին հային էստեղից բնաջնջելն է, սակայն ես չեմ հասկանում, թե Փաշինյանը ինչու է դժգում դրանից, չէ՞ որ իր եղբայրներն են նաեւ գնում բարեկամության դրանց հետ, նաեւ ձերքսեղմում Չավուշօղլի եւ Էրդողանի հետ, այսինքն Փաշինյանը դժգոհելու առիթ չունի։ Ի վերջո Փաշինյանը դիմել ընդունության խնդրանքով Ադրբեջանի ժողովրդին, որպեսզի գան իրեն օգնության այստեղ, եւ ադրբեջանցիներն էլ պատրաստվում են հերթական ագրեսիային, պատրաստվում են նոր ցեղասպանության, որի ինչպիսի զարգացումներ կունենա, ես չեմ կարող ասել, որովհետեւ ոչ ոք չի կարող ասել։ Հետևաբար նաև մեկ հարց կարելի է հնչեցնել, ինչ են արել իրենք այս տարիների ընթացքում պատրաստվելու համար այն ագրեսիային, որը կարող է եւ Ադրբեջանը սկսել, այսինքն ինչ ռազմական պատրաստություն են տես, Սուրեն Պապիկյանին նշանակել են ՊՆ նախարար, ինչ է արել Սուրեն Պապիկյանը, իրեն տուն է առել Երևանի կենտրոնում, դրա համար էին նշանակել, ինչ արել զինվորի համար, ինչ արել կռվազների համար, ինչ արել վիրավորների համար, ու ընդ որում գիտեք, այդ գրառումից հետո Սուրեն Պապիկյանի օգնականներն են զանգահարում, բա արի բանակի չքաղաքականացնենք, արի չգիտեմ այդպես բաներով չզբաղվենք, իրենց այդ սրիկա պահվասկով ես ասացի, որ դուք եք առաջինը բանակը քաղաքականացրել,
դուք եք ամեն ինչ քաղաքականացրել, դուք եք վիրավոր տղերքի թոշակներ կտրել ու այդ թոշակները ուտում եք ձեր երեխաների, ձեր ընտանիքների հետ, ու չեք էլ ամաչում ամեն անգամ հաց ուտելուց, չեք մտածում, որ դուք վիրավորի արյուն եք ուտում։ Այսպիսին են Սուրեն Պապիկյանն ու իր նմանները, ու իրենք մինչև օրերս ես բազմաթիվ մարդիկ կան, բազմաթիվ վիրավոր տղաներ կան, որոնց զրկել են իրենց վերջին հաշմանդամության թոշակից, ու իրենք են դրա թիկունքում կանգնած, եւ այդ փողերի արդյունքում իրենք իրենց տներ են գնում, իրենք կրախճանքների են մասնակցում Երևանում, տարբեր կլուբներում կայֆավատներ են լինում, ու այդ ֆոնին յուրաքանչյուր հայ թող գիտակցի, որ իր զավակը սահմանին կյանքի մահու կռիվ է տալու, եւ այդ կռիվը տալու է էլի անտերության մատնված, ինչպես որ արել են 44 օրյա պատերազմի ժամանակ։ Կրկին նրանք պատրաստվում են սպանել այդ տրերքին, դարձնել հաշմանդամ ու իրենց քաղաքական ծրագրերը կյանքի կոչը։ Այսպիսին են նրանց դավադիր ստոր ծրագրերը, որի դեմը միայն կարող են առնել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, ովքեր որ դեռ մի փոքր սառը դատելու եւ գիտակցելու ունակություն ունեն։ Ասում են պատերազմի շեմի շարունակվում է բանակը գլխատելու պրոցեսը, որը որդեգրել է այս իշխանությունը, եւ դրանցից մեկը նաեւ գիտե Գրիգորի Խաչատրովին 2 ամսով կալանավորել են։ Խնդրեմ այս մասով ձեր դիտարկումները։ Տեսեք, Խաչատրովը փայլուն հրամանատարներից մեկն է, ով կարող է շատ մեծ անձնական հմտությունների վրա գործողություններ իրականացնել եւ ընդ որում դավադիր հրամանների չենթարկվել, ինչպես որ 44 օրյա պատերազմի ժամանակ այդպիսի դավադիր հրամանատարների չեն ենթարկվել Սերգեյը, Շաքարյան, Հայկը, Կիրակոսյան ու բազմաթիվ այսպիսի անուններ կարամ թվարկեմ, սակայն դավաճան սրիկաները Երևանի կենտրոնից նստած այնպես են արել, այնքան են ձգձգել ու այնպես են կոորդինատներ տրամադրել, որ մինչև սպանվել են այդպիսի հրամանատարները, հետագայում Ադրբեջանի համար բացվելով ճանապարհեր։ Հիմա նույնը անում են Խաչատուրովի նկատմամբ, ու ցանկացած մարդ, ով իր գործի գիտակ է ռազմական ոլորտի, գլխատվելու է, որովհետև թուրքը մինչև հարձակվելը ներսից նախապատրաստում է այդ ամենը, եւ այդ ամենը անում է թիվ մեկ դավադիրների օգնությամբ, որոնցից մեկը հենց Նիկոլ Փաշինյանն է, որը բազմաթիվ անգամներ տարբեր հարցազրույցներում հակասում է ինքը իր ասածներին, եւ ընդ որում բացահայտում է մի շարք ռազմական գաղտնիքներ թշնամու համար։ Կհիշեք նաեւ այդ նույն քեղկատակ վարչապետներ, որ ասում էր մեզ պետք է այդ բլուրը, այդ Սիսիանի բլուրը, հիմա տարին 12 ամիս ձուն է դրա վրա, միանշանակ դասալիք չծառայած մի փսլնկոտ լակոտ չի հասկանալու ռազմական գործողությունների ժամանակ ինչ կարևոր նշանակություն ունի բարձր կետը, որովհետև նա մի օր բանակ չի գնացել, նա երբեք չի ծառայել, փախել է, միշտ զբաղվել է ճշտամին տեսանյութ է տարածել բարձրությունից, ինչպես այսպես նկարում ամբողջ Սիսիան ճանապարհը, որը իրենց նշանառության տակ է։ Այո, հենց դրա մասին եմ ես խոսում, հենց այդ բարձունքների մասին էր Փաշինյանը ժամանակին խոսում ու ասում էր մեզ պետք են այդ բարձունքները, միանշանակ նրան պետք չէին, ադրբեջանցին շատ հմուտ ձևով վերցրել այդ բարձունքները եւ շատ լավ ձևով օգտագործվելու են այդ բարձունքները, իսկ իրենք թող զբաղվեն երկիրը թալանելով, վիրավորի թոշակ լապելով, իրենց Երևանի կենտրոնում տներ գնելով, ու չգիտեմ սրանից նրանից մի քանի բան փախցնելով, նրա կառուցած տունը խլելով, իրենց դարձնելով, այսինքն մեծաբերանավարի խոսում էին, որ գալու ենք, թալանացը հետ բերենք, միանշանակ իրենք իրենց կուտոկի համար թալանացը հետ բերում ու լապում, ուտում, ուրախանում, վայելում, ուրիշի անմեղ երեխեքի արյուններ խմում են իրենց խնջույքների ժամանակ, այդ է իրենց ծրագրերը, իրենց գործերը, ու այսրա մասին պետք է մտածեն բոլոր են մարդիկ, ովքեր որդի են տալիս հայրենիքի համար, որոնց որդիների վրա է այսօր հայրենիքի պաշտպանությունը, և որոնց որդիները իրենց արյամբ են պատասխան տալու ցանկացած գործողության համար, սրանց քաղաքական կապիկությունների, կապիկի պես երբ որ հայտարարում է հապկնի այստեղից դուրս գալիս, ոչ թե մենք ենք հապկից դուրս գալիս, բնականաբար սա կապիկ է, և գիտի իր այդ բարախաղերը, որ գյուղերում գնում է
միամիտ ժողովրդին բառա խաղերով մոլորեսնում ու խաբում է իր այդ գեղցի բջջությունը, որ անում է, մտածում է այնտեղ մեծ տերությունների, ասենք Ռուսաստանի արևմուտքի հետ կարա այդ բջջություններն անի, ծիծաղում էին Մոսկվայում, ծիծաղում էին ուղղակի բառի սուղի իմաստով, ծիծաղում էին իր վրա, ասենք իր այդ կապիկությունների վրա։ Խնդրեմ, շարունակեք։ Հա, իր կապիկությունների վրա ինչ ծիծաղում, հետևաբար այսպիսի երևույթները նորից հայտարարում եմ, սարսափելի մեծ աղետի մեջ են ներքաշել ու ներքաշելու Հայաստանը, հայ տեսակին, աշխարհասփյուռ հայության ընդհանրապես մեր տարածքը, մեր տարածաշրջանը, սրանք ռումբ են, որոնք ամեն վարքյան կարող են պայթել, որովհետև սրանք անկայուն քաղաքականություն են վարում, սրանք խաբեբան են, ստախոս են, սրանք չունեն սրբություն, չունեն կարմիր գծեր, չունեն խիղճ, չունեն հոգի, սրանք սատանային ծախված երևույթներ են, ամեն ինչի պատրաստ, անուն շահի, անուն աթոռի, անուն իրենց կաշվի, վախկոտ մարդ է, հասկանում եք, վախկոտ, սարսափելի վախկոտ մարդ է Նիկոլ Փաշինյանն, եւ նա վախից ամեն ինչ ունակ է, նա կկործանի այս ամբողջ երկիրը, կսպանի ամեն մի հայի, միայն իր կաշին կարողանա փրկի, այսպիսի սարսափելի վախկոտ առնել, այսպիսի մարդում չգիտեմ ոնց են դարձրել այդպիսի, ինչ ճանապարներով այդպես բարոյազրկվել, ինչ են արել իր գլխին, ոնց են աճեցրել, այս ամեն ինչի պատասխանները ամեն մարդ թող վերլուծի քաղաքականությունը և կհասկանա ոնց եղավ, որ օրինակ թուրքի ագենտը եկավ դարավ Հայաստանի վարչապետ և հիմա էլ փորձում են նույն ժողովրդին մեղադրել, ասել, որ դուք բերեցիք, սարքեցիք պատուած ազգի գլխին։ Կարողացավ ստեղծել վախի մթնոլորտ, բարոյալքել հայ մարդուն, հայ ժողովրդին, հայ զինվորին, եւ այսօր այս բարոյալքված վիճակով ինչպես ենք մենք մեր պատերազմը տանելով, որովհետեւ ըստեղության պատերազմից մեկ է պակաս։ Տեսեք, պատերազմ տանելու, որովհետեւ անկախ հայրենիքից մենք խոսում ենք, նորից շատերն ասում են, այս ճակատամարտ է, այս պատերազմ ներողություն, այսինքն որևէ կերպ մեզ չեն կարող էլի կանգնեցնել, անկախ ամենից հայ մարդու ինքնապաշտպանության մնաց դա չի մեռնում, հայրենիք տուն կորցնելու այդ վտանգը ինքը զգում է եւ դա չի վերանում։ Դե որ պատերազմը սկսվի, ըստ այդմ իրադարձությունների մեջ ամեն մարդ կկողմնորոշվի ու կհասկանա որտեղ ինչ կռիվ ունի տալու, էլի ասենք Այդ ընթացքում կծնվի, ընթացքը կորոշի, մենք էլ աստված գիտի ինչը ոնց կզարգանա, ամենայն դեպս կան իրավիճակներ, որ չես կարող էլի ներկայացնել ոնց կանես, ինչ կանես, ինչ կլինի, իրավիճակը կլինի, տեղում կհասկանանք ինչ է պետք անել, ոնց է, այս անգամ ոնց է պետք անել, որ հանկարծ տավադրաբար թիկունքի չծախվես, ոնց որ արեցին մեր հետ, մեր հանդեպ 44-օրյա պատերազմին Նիկոլ Փաշինյանը ու իր ողջ թիմը, մեզ խաբեցին, ասեցին, պատրաստ ենք զոհվելու, մինչև վերջ կռվելու, ազգային ժողովից ու կառավարության շենքերից Նիկոլ Փաշինյանը դուրս չեկավ, դրանից հետո գնաց բունկերներ ու խաբեց այն նվիրյալ տեսակին, ուղարկեց առաջնագից, ծախեց հողի մեջ, հողի հետ մորտեց, սպանեց, հիմա նորից եկեք կապիկություններ անում, բնականաբար պետք է ուշադիր լինել, խելացի լինել ու հասկանալ, ու Նիկոլի կտերը, հերթական կտերը չուտել, ու որևիցե մի վարքյան, օրինակ Նիկոլ Փաշինյանի անձի վրա ես որևիցե վստահություն չունեմ, որտեղ մի անգամ այդ մարդը արդեն հազարավոր իմ նման տղաների հողի մեջ հողի հետ ծախել է, եւ դրա փաստը եռաբլուրն է, մարզերի մեր հերոսների ուղարկավորության տեղերն են, թող գնան մարդիկ նայեն Նիկոլ Փաշինյանը ինչ է արել արդեն մի անգամ, այսինքն մի անգամ երբ որ խաբում են էլ ինչ որ տեղ միամիտ անկեղծ մարդկանց կարելի է հասկանալ, բայց երբ որ այդպիսի մարդկանց երկրորդ անգամ են խաբելու, ուրեմն անասուն են այդպիսի մարդկանց վրա, ես թքած ունեմ, թող խաբնվեն, թող կոտորվեն, ինչ ուզում է լինի, եթե իրենց պետք է երկրորդ անգամ էշի տեղ դնեն, տանեն իրենց երեխաներին, նորից մորթ են, ուրեմն այդպիսի մարդիկ արժանի են մորթվելու, ես ինչ ասեմ, երբ որ բնազդ անգամ չի աշխատում նրանց մոտ,
բնազդը, որ ասենք կենտանական բնազդը չի աշխատում, այդքանը դաժե չեն հասկանում, ուրեմն իրանք իրավունք չունեն էլ ապրելու այս մուրակի վրա, իրեն ժամանակը եկել է, այդպիսինները այո, եթե չեն կարողանում, չեն գիտակցում իրենց զավակների կյանքը, չեն գիտակցում ինչպիսի լուրջ ու կարևոր բան իրենց համար, թող գոնե գնա սկավոր ծնողների հետ շփվեն, որ գոնե մի բան հասկանան իրական սկավորների մասին, ախոսքը ոչ թե առևտուր անող փողով որդիների շիրին մուրացող սկավորներին։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք տալ ձեր մեկնաբանությունը։ Ձեզ շնորհակալություն։